Ձերբակալվել են զինվորական ծառայության առանձին պարտականությունները կատարելուց հրաժարված ժամկետային զինծառայողները։ ՀՀ տարբեր զորամասերի ժամկետային զինծառայողներ, շարքայիններ Հ1 և Վ1 իրենց տրամադրված հերթական արձակուրդի ժամկետը լրանալուց հետո հայտարարել են, որ չեն ցանկանում վերադառնալ իրենց ծառայության վայրեր և հրաժարվել են զինվորական ծառայության առանձին պարտականությունները կատարելուց, որը զուգորդվել է դրանց չկատարմամբ։ Այս մասին հայտնում են ՀՀ քնչական կոմիտե տեղեկատվական և հասարակայնության հետ կապերի բաժնից։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննական ընթացքում 2021 թվականի հոկտեմբերի 1-ին Հ1 և Վ1 ՀՀ քրեական օրենսգրքի 364-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցավոր արարք կատարելու կասկածանքով ձերբակալվել են։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով, ՀՀ քնչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Սահակաշվիլին 6 տարվա բանտարկություն է սպառնում, նրա դեմ քրեական գործերին ավելացել է ապօրինի սահմանը հատելու հոդվածը։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին առնվազն 6 տարի կանցկացնի բանտում, այս մասին ասվում է Վրաստանի գլխավոր դատախազության հաղորդագրության մեջ։ Պետության նախկին ղեկավարի հետաքննությունը սկսվել է սահմանի ապօրինի հատման դեպքի արդիվ, հայտնում է news.ru-ն։ Ավելի վաղ Սահակաշվիլին մեղավոր է ճանաչվել խորհրդարանի падգմավոր Վալերի Գելաշվիլին ծեցի ենթարկելու և Սանդրո Գիրգլիվանի իսպանության հետ կապված քրեական գործերով, քաղաքական գործիչը հերակակարգով դատապարտվել էր 6 տարվա ազատազրկման։ Բացի այդ, Սահակաշվիլի դեմ հարուցվել է եւս 4 քրեական գործ, դրանք վերաբերում են 2007 թվականի նոյեմբերի 7-ին Թբիլիսիում տեղի ունեցած հանրահավաքի ցրմանը, Իմեդի հեռուստաընկերության ջարդին, գործարար Բադրի Պատարկացիշվիլի գույքի անօրինական բռնագրավմանը եւ անձնական կարիքների համար 9 միլիոն լարի 3 միլիոն դոլար յուրացմանը։ Հոկտեմբերի 1-ին նախկին նախագահը հայտարարեց, որ վերադարձել է հայրենիք Վրաստանի ՆԳՆ-ն, սակայն հերքեց Սահակաշվիլի վերադարձի մասին տեղեկությունները, որից ժամեր անց, սակայն երկրի վարչապետ Ղարիբաշվիլին հայտնեց, որ Սահակաշվիլին ձերբակալվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Այսօր էլ հայտնի դարձավ, որ Սահակաշվիլին հացադուլ է հայտարարել. 1000 փառք մեր տղերքին, 1000 փառք մեր ընկած ախպերներին, 1000 փառք մեր գիտակից ծնողներին, 1000 փառք անգիտակից ձևով հոգատար դեմքով սատանեքին, որ իրանք դզվեցին ու ինչ-որ մարկանց աղբյուր են ուզում կտրեն, առանց հասկանալու, որ այդ ծորակը դարելա աղբյուր, աղբյուրն էլ դարելա մի հատ գետ, եկելա ու խառնվել Ռուստամի տանը ու դարել մի մեծ ընտանիք, մարդի գիտակցի, որ ոչինչ չի կարա կտրի, ուղարկի ինքն իրա մեջ նախանձը պետքա կտրի, թույնը սերմանած պետքա հանի ու խորը թաղի, ու ինքն էլ դառնա նորմալ մարդ, չնախանձի, չնենգանա, դավաճան չդառնա, աթոռի կռիվ չտա, ես ինքս Ալեն Սիմոնյանի հետ մեծ զրույց ունեցա, ու ես Ալեն Սիմոնյանին ասել եմ, եթե Հայաստանի Հանրապետությունում որևիցե մի զինվորի համար աշխատած ու ընթացքում ինքն էլ ինպես մի քիչ էլ ինձնից լավ ապրած, երկրը երկիր մանեկած, չգիտեմ, ով ուզմանի կամ անգրագետու անգիտակից ինչ-որ մեկին, աթոր շնորեք, ուրեմն լավ իմացեք, նիկոլականների 99%-ը ավտոմատ կերպ դառնալու ակոչադյանական բռնած ինձնից ու հարցակվի ձեր վրա, հիշեք, ոչ մի բլոգեր բացարձակապես իրավունք չունի կառավարական ղեկավարական դաշտում այդ հատվածում աթոռ զբաղեցնի, որովհետև մենք պայքարել ենք տարիներով նախկին կառավարական դաշտ ղեկավարող դեբիլների դեմ, հիմա նոր դեբիլներ սերմանելու կառավարական դաշտում բացարձակ չեմ գտնում ճիշտ, որովհետև երկիրն էլ անելի, էլ ավելի անելանելի վիճակում է, երկիրն էլ ավելի փլուզված վիճակում է, այդ փրչոտ անգրագետ տղամարդիկ, տգետ կանայք, չգիտեմ, ովքեր ասես կիսա լվացված յուղոտ մազերով, մինչև գան իշխանության, մինչև իրանց կոսմետիկ տեսքը համապատասխանեն իրենց աթոռին, երկիրն էլ ավելի կփլուզվի, գիտակից ճիշտ գրագետ մարդիկ են պետք, երկիրն անելանելի
վիճակից անելու համար, որպիսի ձեր սերուններին տվեցիք հողը, ձեր 18 տարեկան երեխեքին տվեցիք հողը, ձեր 18 տարեկան 50-18 տարեկանից 5-ը ընդամենը ամուսնացած ու 5-ատ սերունդը ավելացրած են թորներին, երբեք չտակ գերության, գիտակից մարդիկ են պետք ես երկրին, հասկացող բանիմաց, ես ամեն ինչ խոսում եմ, ես ամեն ինչից հասկանում եմ, բայց իմ գլխին կարող է և մի կապեկի խելք չկա, որ ես կառավարական դաշտում ինչ-որ աթոռս բեղացնեմ, կամ մարսպետ դառնամ որպես որևիցե մի մարզի։ Մեր Հայաստանի Հանրապետության բլոգերներին, հոգատարներին են, որ խոսում են ճտպտալով Facebook-ներում, որ իրանք միակն են, անկրկնելի են, ինձնից բռնած, բոլորից դուս եկած։ Անգամ գյուղում ջուվար չարժի տալ, ջուվարը գիտեք ինչ այն, որ ջրերի վրեն կանգնումա հողը ջուրանողներին ջուրա տալիս, անգամ դրանից չարժի տալ, որովհետև նրա ուղեղն անգամ չի հասնում, թե այս մարդին քանի խորանար ջուրա պետք, քանի ժամա պետք, որ 1000 մետր այգին ջրի, մեզ գիտակից մարդիկա պետք, այս սերնդին կարևոր մարդիկա պետք, որ այս ավիված, անտեսված, արհամարված, վերջում էլ թուրքի գնդակով հողը գրգած սերնդի են մնացած հետնորդներին գոն է նորմալ ապագա կերտելու համար գրագետ, բանիմաց, մակարդակով դիրքորոշում ունեցող ու դիրք ունեցող մեծ հարգի ու պատվի տեր մարդիկ են պետք, որ երկիրը հանեն է սանել անելի վիճակից, չգիտեմ, արդար աշխատող մարդիկ են պետք, ժողովրդի ցավով ապրող մարդիկ են պետք, ոչ թե այսօր լայվ անեն, ասեմ, վայ զինվորս, կորանամ ես զինվորս, 15 րոպե հետո օպերայի մոտ սուրճ խմեն, ֆրեշով լայվ լեն, չէ, սքաշաղախ, հոգեպես տարապող, հոգեպես զինվորով ապրող, զինվորի ցավ իմացող, սփյուրքի լուման, որ Հայաստանը գալի տնտեսող, որովհետև այդ սփյուրքը անտեսվել, անիծվել, ավիրվել, երկրը երկիրա գնացել, բայց իրա բունն ու տունը չի մոռացել, բայց քամուն տված էլի էս անմեղ երեխեքի կողքն ականգնե, այդ կանգնելու պրոցեսը գնահատող մարդիկ են պետք, մարդիկ, որ ապրեցին ամբողջ պատերազմական շրջանում մինչև առեսօր գիտակից ձևով արցունքն աշկերին, ոչ թե մարդիկ, որ հրապարակներում, Բաղրամյաններում, ջինսից տաբատների, չգիտեմ ինչ կոշիկների, շոպինգներու փիառներ անելով ապրեցին, աճեցին, զարգացան, սփյուրքի աշկի ներևած իրանց վիրտուալ փոփոխությունը ու գետի վարարելու նշանը մի անգամից դարավ կտրուկ կտրվելու նշան, դարավ մեծ ամբող, դարավ ցուցադրական ինչ-որ մի շաբլոն, որ պարզ երևաց, որ այս արցունքներով ձեռք բերված գումարը, այս հոգատարությունով ձեռք բերած, այս սրտլաճմլիկ պրոցեսով ձեռք բերած գումարը, ընդամենը բերում ընտանիքի զարգացման, բարեկեցիկ կյանքի, լավ շորերի փիարի, հրապարակներում ու Բաղրամյաններում ու չգիտեմ տաշիր պիցաներում ահռելի ձևով մեծ սննդակարգից օգտվելու պրոցես և հասկանալով հանդերձ կտրվեց այդ աղբյուրը, կտրվելուց հետո տեղի անգրագետայը իր մեղքը բարձեց, բարդեց մյուս բլոգերների վրա, ոչ, սիրելիներս, դա առաջացելա ձեր անփույթ աշխատանքի շնորհիվ, դա առաջացելա ձեր անտարբերությունների շնորհիվ, դա առաջացելա այն, որ սփյուրքին ասում եք, չատլախներ ձեններդ